2020 թվականի հունիս ամսվա Adobe Illustrator-ի թարմացման մեջ ավելացվել է նիոր ֆայլերի տեսակ, որոնց անունն է AIC, որը նշանակում է, որ այս ֆայլերը պահպանվում են մեր աշխատանքի ընթացքում՝ մեր Creative Cloud-ի անպային համակարգում, այսինքն մեր web պահեստանոցում և մեր աշխատանքի ընթացքում այն անընդհատ դարմացվում է այդ creative cloud document-ներում այդ դարմացման հաճախականությունը մենք կարող ենք կարգավորել եթե մենք բացենք file handling වանակը մեր preference համակարգում եւ այստեղ document-est 1, vor unenq automatically save cloud document every 5 minutes, vorë menq qaroghink phokhël. Sa nshanakumë vor ashkatanki entatskum mer batsvats fayle, vorë gtnovumë mer cloud documentneri serverum 5 gropë 1 qpahpambvi, yev yete menq phaken Illustrator-ë yev anjaten hamakarkici, apa et fayle avtomat pahpambats k'lini mer serverum yev menq Հնարավորություն կունենանք, ասենք, նրանք բացեն ինչպես այս համակարգից, այնպես էլ մեկ այլ համակարգի վրայից, եթե մենք մուտք կգործենք մեր Cloud Document-ներ։ Այս document-ը ինչպես ասցինք ունի AIC extension և նա autosave-ը լինում 5 րոպե մեկ ըստ նախնական կարգավորումների, որի հետ մենք արդեն ծանոթացած ենք։ Եթե մենք բացենք file version history, Ահա մենք կտեսնենք մի նոր վահանակ Adobe Illustrator-ում, որտեղ մենք տեսնում ենք մեր ֆայլի տարբերակը, որը պահպանվել է սերվերում, Cloud Document-ներում։ Այստեղ ունենք ժամը, թե եբենց այն պահպանվել, և այստեղից մենք կարող ենք փոխել օրինակ նրա անունը, սեղմելով այստեղ Enter կամ reverse անենք այն տարբերակին որը պահպանված է։ Օրինակ, այ Mark version-ների ենթաշերտերում տեսնում եք 2a document։ Այստեղ մենք ունենք նաև այս դրուշակները, որը մեզ ասում է, որ այս ֆայլերը նշված են։ Իսկ այս ներքևի տարբերակը, որը բացվել է այսօր կամ 4-7-ի օրը, դուք տեսնում եք, որ կան նշված եւ չնշված տարբերակներ։ Եթե մենք անջատում կամ միացնում ենք այս մեր ֆայլերի նշանները, ապա այդ ֆայլերը ավտոմատ պահպանվում են մեր սերվերում։ Իսկ եթե մենք աշխատենք եւ ունենք այսպիսի տարբերակներ, չենք օգտագործում նրանց, ապա նրանք 30 օրվա ընթացքում ավտոմատ կջնջվեն։ Եթե մենք օրինակ ունենք այս տարբերակը եւ դուք տեսնում եք ունենք նաեւ այս տարբերակը մեր սերվերում, Եթե մենք այստեղից տանք reverse to this version, այսինքան վերադառնալ այս վերսիային, ապա այստեղ դուք տեսնում եք, որ այժմ կատարվում է ավտոմատ վերադարձ այդ տարբերակին, որը պահպանված է cloud document-ներում։ Եվ այժմ մեր Illustrator-ում դուք տեսնում եք այն տարբերակը, որը այստեղ նշված է։ Նույն ձևի ընտրելով այս տարբերակը, մենք կարող ենք վերադառնալ մեր blue տարբերակին եւ այն նույնպես կներբervi մեր illustrator-ի պատոհանում։ Սա հարմար է, եթե մենք աշխատում ենք, ապա մենք կարող ենք պահպանել մեր աշխատանքի տարբեր տարբերակները եւ վերադառնալ ցանկացած պահին։ Այս варіանակը կոչվում է տարբերակների պատմություն եւ կոչվում է version history, որը ակտիվանում է file version history հրամանը։ Այս document-ները, եթե մենք այժմ բացենք մեր web-ի այդ Paistan-ից այսինքն cloud document-ները, դուք տեսնում եք, որ այստեղ մենք կարող ենք տեսնել այդ document-ը, բացի դրանից այստեղ կարող են գրվել comment-ներ, խմբագրվել ցանկացած մաս, եթե comment-ը ուզում արվել, դուք կարող եք նշել այդ մասը, գրվել որևէ մի Հարաման, օրինակ change color փոխել գույնը եւ submit անեք, ապա այն մարդը, որը ցանկանում է աշխատել ձեր հետ, կարող է տեսնել այդ նշումը եւ համապատասխան գրել ձեզ որևէ մեկնաբանություն։ Եթե սեղմենք ինֆորմացիա այս աիքնի վրա, մենք կտեսնենք ինֆորմացիան այս վառնակի վրա, իսկ եթե մենք սեղմենք ժամացույցի աիքնի վրա, ապա մեր մոտ կբացվի մեր version history-ի վահանակը, որը մենք մի քիչ արած Ձեր այս տեսանկիլյուստրատորում, եւ այստեղ մենք նույնպես կարող ենք նշել այն տարբերակները, որոնք մենք ցանկանում ենք պահպանել կամ վերադառնալ կայմ վերսիային, որը մենք ցանկանանք։ Բացի դրանից այստեղ կա այս icon-ը, որի վրա սեղմելով այն կբացի մի պատուհան, կստեղծի մեզ համար share link, այսինքն մե այն PC link, որը մենք կարող ենք կուղարկել մեր ընկերոջ դիզայներին կոփի անելով այն եւ այստեղ ակտիվացնելով allow comment, այսինքն՝ թույլ տալ անել մեկնաբանություններ եւ թույլ տալ բախփանել այն creative cloud-ը։ Ինչպես ստեղծել Adobe Illustrator-ում այսպիսի ֆայլեր, դրա համար մենք եթե գնանք մեր home Այ քանի վրա սեղմելով վերադառնանք մեր սկզբնական մուտք կորցած ինտերֆեյսին Illustrator-ի մենք այստեղ կտեսնենք cloud document հնարավորությունը եւ այստեղից դուք տեսնում եք որ մենք նույնպես ունենք հնարավորություն ֆայլերը ջնջելու, անունները փոխելու, բացելու Illustrator-ում կամ եթե մենք սեղմենք move to, ապա տեղափոխել ան որևէ folder-ում, որը Մենք կարող ենք այստեղից ստեղծել մեր cloud document-ներում, օրինակ, եթե ստեղծենք folder 2, ապա այն կստեղծվի այստեղ, եւ այստեղից move անելուց հետո այս document-ը մենք հնարավորություն կունենանք տեղափոխել համապատասխան folder-ների մեջ։ Եթե օրինակ մենք այստեղ սեղմենք, տանք move to, ընտրենք այս folder-ը, և task move, ապա դրանից հետո մեր այս դոկումենտը հնարավոր կլինի տեղափոխել այս folder-ը։ Բացի դրանից մենք այստեղից կարող ենք ջինջել այս folder-ները եւ ֆայլերը եւ նրանք սինխրոնիզացիա կլինեն մեր Պաղեստանոցի հետ։ Եթե մենք այստեղ ստեղծում ենք նոր ֆայլ Illustrator-ում, Апа դրանից հետո բացվում է մի վահանակ, եթե մենք օրինակ տանք save-ը, կբացվի այդ վահանակը եւ այստեղ մենք ունենք ինֆորմացիան մասին, որ մենք կարող ենք այս ֆայլը պահպանենք որպես cloud document կամ մեր համակարգչի վրա։ Եթե մենք սեղմենք save սեղ to cloud document, այստեղ մենք կարող ենք տալ անուն, ընտրենք օրինակ այս فولդերը եւ save անենք։ Նրան եւ դուք այստեղ կտեսնեք, որ մեր ֆայլի կողքը կա այտնը այս API կոնը, որը ասում է, որ այս ֆայլը սերվեր արված, կլաուդում։ Եթե մենք այն ցանկանում ենք վերադարձնել մեր համակարգչի վրա, ապա մենք այստեղից պետք է ընտրենք save on our computer եւ համապատասխան նրան save անենք մեր համակարգչում։ Եթե մենք աշխատում ենք cloud document-ների հետ, անում ենք փոփոխություններ եւ մեր մոտ չկա կապ կա մեր սերվերի հետ, այսինքն ունենք խափանում ինտերնետը, ապա երբ որ ինտերնետը կվերադառնա, այս ֆայլը, որը կպահպանվի մեր համակարգչի քեշում, կներբեռնվի ավտոմատ այդ սերվերում եւ կպահպանվի։ Սրանք նոր ֆայլերի տեսակներ են, որը հնարավորություն են տալիս Մեր Adobe Illustrator-ի ֆայլերը պահպանել ինձ Cloud document-ում, կիսել այն ինձ ընկերների հետ մեկնաբանություններ ստանալու համար և հեշտացնել մեր աշխատանքը մեր գործընկերների հետ համատեղ աշխատելու ընթացքում։